Մարինկա Խաչատրյանի նախկին նշանածը կարճ ժամանակում բավական հայտնի դարձավ սոցիալական հարթակներում, և հիմա, երբ այս հարաբերություններից հետո հրաչի հետևորդների թիվը սոցիալական էջերում ավելացել է, նա դա օգտագործում է կամ գովազդի համար, կամ էլ աշխատանքի։ Օրերս նա նոր հրապարակում է արել, հայտնելով, որ վաճառում է թանկարժեք մեքենան։ Նա մեքենայի լուսանկարին կից նշել է դրա առավելությունները։ Ներկայացնում ենք հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։